Բարև ձեզ, Արարատի եթերում շտապ օգնությունն է այսօրվա թեմայի մասին նախ փոքր տեսանյութով։ Հանկարծակի մահ, որ վրա է հասնում առաջին նշաններից ամենաշատը 1 ժամ անց։ Այսպես են բնորոշում սրտային հանկարծամահությունը բժիշկները։ Դա սրտի աշխատանքի կտրուկ դադարեցումն է, շնչառության կանգով եւ գիտակցության կորստով։ Սրտային հանկարծամահությունը առաջ է գալիս սրտամկանի յուրահատուկ աշխատանքի, էլեկտրական իմպուլս փոխանցելով արյունամղիչ ֆունկցիայի դադարեցման հետևանքով։ Ընդ որում, հարկ է սրտի աշխատանքի հանկարծակի կանգը տարբերակել սրտամկանի ինֆարկտից։ Վերջինն իհարկե կարող է պատճառ դառնալ սրտային հանկարծամահության, քանի որ սրտամկանի ինֆարկտից առաջացած սպիերը նույնպես խոչընդոտում են էլեկտրական իմպուլսի տարածումը։ Հայտնի չէ, թե մեզ մոտ Հայաստանում այս խնդիրը տարեկան քանի կյանք է խլում, բայց փաստ է, որ սրտային հանկարծամահության դեպքերը շատ են։ Սա խնդիր է ամբողջ աշխարհում։ Ոչ մի երկիր ապահովագրված չէ սրտային հանկարծամահությունից։ Ինչպես ճանաչել սրտային հանկարծամահությունը։ Կան ինչ-որ ախտանշաններ, որոնք կհուշեն դրա նկատմամբ մարդու օրգանիզմի հակվածության մասին։ Ճանաչում է սրտային հանկարծամահությունը տարիք եւ սեռ։ Ինչ կարող ենք անել մենք, եթե մեր կողքին նման դեպք է տեղի ունենում։ Որքան թանկ է 60 րոպեից յուրաքանչյուրը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք սիրով տաղավար ենք հրավիրել սրտաբան Տաթևիկ Հովակիմյանին, նա նաև առիթմոլոգ է եւ խոսելու ենք սրտային հանկարծամահության եւ դրա կանխարգելման մասին։ Բարև ձեզ, բժշկուհի, շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք։ Բժշկուհի, սրտային հանկարծամահությունը փաստորեն շատ տարածված երևույթ է եւ կարծես թե տարիներ, տասնամյակներ շարունակ սա մնում է առաջնային դիրքերում։ Ինչն է պատճառը, միթե սա այդքան ուսումնասիրված ոլորտ չէ, որպեսզի կանխարգելումը կազմակերպի հնարավորինս ավելի արդյունավետ։ Ողջույն Կայնե ջան, ողջույն հարգելի հեռուստադիտող։ Բարև ձեզ նորից։ Խոսելով սրտային հանկարծամահության մասին, պետք է ասել նախ, որ այդ խնդիրը չափազանց ակտուալ է, դուք ճիշտ եք, շարունակում է մնալ ակտուալ։ Եթե մի փոքր անդրադառնանք ստատիստիկային էպիդեմիոլոգիային, տարեկան մոտավորապես 7 միլիոն մարդ աշխարհով մեկ ունենում է սրտային հանկարծամահություն։ Բնորոշումը տվյալ խնդրի կամ հիվանդության հետևյալն է. դա սրտային պատճառից առաջացած մահն է, որին նախորդող սիմպտոմները սկսվել են ոչ ուշ, քան 1 ժամ առաջ, կամ ընդհանրապես սիմպտոմ չի նախորդել, սակայն պատճառը սրտային է։ Այսինքն հնարավոր է նույնիսկ այդ 1 ժամը չլինի։ Այո, հնարավոր է ընդհանրապես որևէ սիմպտոմ չնախորդի, ցավոք սրտի երևի թե բազմիցս լսած կլինենք տարբեր տիպի դեպքերի մասին, երբ մարդը ուղղակի քնից չի արթնացել, օրինակ։ Եվ երբևէ մինչև այդ որևէ բողոք մարդիկ չեն ունենում կյանքի որևէ փուլում, կյանքի որևէ իրադարձության ժամանակ, նույնիսկ եթե հասնելու լինենք այն մտքին, որ նույնիսկ մեծ ստրեսը բերում է ի վերջո սրտային խնդիրների, կարելի է լինում գոնե հեռահարկապել այդ երևույթների հետ, թե սա հանկարծամահություն է եւ վերջ։ Տեսեք, խնդիրը բազմաշերտ է, այն իմաստով, որ բողոքները, որոնք որ նախորդում են, կարող են լինել չափազանց ոչ սպեցիֆիկ, այսպես ասած, եւ ենթադրել դրանից, թե սա կարող է ապագայում հանգեցնել սրտային հանկարծամահության, դժվար է։ Դա կարող է լինել ամենապարզ սրտխփոցից սկսած, մինչեւ օրինակի համար որովայնի շրջանում ցավը, որը մարդը կարող է վերագրել ինչ որ տեսակի որովայնային պաթոլոգիայի եւ նույնիսկ չմտածել դիմելու համապատասխան մասնագետի։ Սակայն մեր բախտը բերում է այնքանով, որ բացի բողոք կամ գանգատ ունենալուց գոյություն ունեն որոշակի նշաններ, որոնց օգնությամբ կարելի է կատարել սքրինինգային հետազոտություններ եւ ախտորոշել եւ կանխարգելել սրտային հանկարծամահությունը։ Որոնք են այդ նշանները, բժշկուհին։ Խնդիրը նրանում է նաև, որ պատճառները շատ բազմաշերտ են եւ կարելի է բաժանել մի քանի խմբերի, խմբերից առաջացած սրտային հանկարծամահության։ Սակայն եթե խոսենք ավելի ընդհանուր առմամբ, ապա դա օրինակի համար չափազանց մեծ կարևորություն է կրում ընտանիքում եւ նույնիսկ երկրորդ կարգի հարազատների մոտ սրտային հանկարծամահության երևույթը։ Ժառանգականություն։ Այո, այսինքն ժառանգական անամնեզ, այսպես ասած բժշկական լեզվով ասված, եւ բոլոր այն անձանց, ովքեր որ առաջին կամ երկրորդ կարգի հարազատների մեջ ունեն սրտային հանկարծամահություն կրած անձնավորություն, անպայման կերպով խորհուրդ է տրվում անցնել հետազոտություն, նախնական պարզ սրտաբանական քննության մասին է գնում խոսքը, որի մեջ մտնում է ԷԿԳ հետազոտություն, էլեկտրոկարդիոգրաֆիա, էխոսրտագրություն եւ սրտաբանի կոնսուլտացիա։ Այո, սա մի չափազանց կարևոր ասպեկտ է, որին հարկավոր է ուշադրություն դարձնել, որովհետեւ
հաճախ մենք անտեսում ենք եւ այդ պահը բժիշկ լինելով հանդերձ կարող ենք անցնել վրայից եւ հարցուփորձ չանել, սակայն մանրակրկի տարված հարցուփորձը եւ մանրամասն գենետիկական քարտեզավորումը անձի հարազատների կարող է նպաստել մի քանի նույնիսկ կյանք փրկելու։ Կարևորություն կարող է ունենալ նաև այսպես կոչված սքրինինգային հետազոտությունները, օրինակի համար որոշակի ռիսկի խմբի պացիենտների մոտ, ինչպիսիք են օրինակ աթլետները, մենք գիտենք, որ նրանք ենթարկվում են նորմայից ավել ֆիզիկական ծանրաբեռնվածության եւ նման պարագայում սրտային հանկարծամահության ռիսկը, եթե կա նախորոք նախատրամադրվածություն, ավելի բարձրանում է։ Այդ պատճառով խորհուրդ է տրվում, որ աթլետները պարտադիր կերպով անցնեն այսպես կոչված էլեկտրոկարդիոգրաֆիկ սքրինինգ, այսինքն որոշակի ժամանակահատվածը 1, դա երևի թե տարեկան 1 անգամ հաճախ եվրոպական նահանգներում, այո, կատարվի էլեկտրոկարդիոգրաֆիկ հետազոտություն եւ ադեկվատ կերպով եզրակացվի մասնագետի կողմից, որովհետեւ դա էլ մի քիչ նուրբ է, էլի, թե ինչպես տարբերակել աթլետի սիրտ կոչված էլեկտրոկարդիոգրաֆիան պաթոլոգիկ հիվանդագին էլեկտրոկարդիոգրամայից։ Հասկանալի է։ Էլի կան պատճառներ, որոնք առանձին մեծ խումբ են կազմում բժշկուհի, եւ նաեւ եթե այդ պատճառների մեջ որոշակի այլ հիվանդություններ նույնպես մտնում են, որոնք կարող են սրտային հանկարծամահության բերել, խնդրում եմ դրանք նույնպես նշեք, որովհետեւ տպավորություն է, որ սրտային հանկարծամահությունը հենց առաջնային խնդիրն է, այսինքն խնդիրը ծագում է հենց սրտի մեջ, հենց տվյալ օրգանում, ոչ թե որպես հետևանք մեկ այլ օրգան համակարգի հիվանդության։ Տեսեք, նա կարող է լինել թե առաջնային, թե երկրորդային տիպի, եթե փորձենք բաժանել մի քանի մեծ խմբի սրտային հանկարծամահության պատճառները, դրանք կարող են լինել հետևյալը։ Առաջին եւ ամենամեծ խումբը կազմում է սրտի շեմիկ հիվանդությունները, այսինքն սրտամկանի ինֆարկտ, այո, ինֆարկտը, որը կարող է բերել տեղում սրտային հանկարծամահության եւ իբրև նրա հետևանք ապագայում սպիից առաջացող, քանի որ սրտամկանի ինֆարկտի արդյունքում ձևավորվում է սպի սրտամկանի վրա, ապագայում այդ սպիից կարող են առաջանալ վտանգավոր պաթոլոգիկ ռիթմի խանգարումներ, որոնք կարող են բերել սրտային հանկարծամահության։ Այդ պատճառով ցանկացած պացիենտ, ով կրել է սրտամկանի ինֆարկտ եւ ունի սպի սրտամկանի վրա, որը կարող է ինչ-ինչ պարագաներում առաջացնել ռիթմի խանգարումներ, ցուցում ունի գոնե ժամանակար ժամանակ, հա, դա թող որոշի սրտաբանը անցնելու առիթմոլոգի խորհրդատվություն եւ ռիթմի մոնիտորինգ, այո, այսինքն կատարել հետազոտություն, որը մինչեւ 24 ժամ ժամանակահատվածում գրանցում է սրտի ռիթմը եւ այնինչ բժիշկներն անվանում են հոլտեր մոնիտորինգ, այնինչ կոչվում է հոլտեր հետազոտություն կամ հոլտեր մոնիտորինգ, եւ դրա օգնությամբ գնահատվում է այսպես կոչված սրտային ռիսկը, այսինքն որքան է հավանականությունը, որ տվյալ պացիենտը ինչ որ ժամանակ ռիսկ ունի սրտային հանկարծամահության, եւ դա կանխարգելման մեթոդներից մեկն է լրիվ ասիմպտոմատիկ պացիենտի մոտ, քանի որ մենք գիտենք, որ սրտամկանը չափազանց մեծ կոմպենսատոր ունակություններ ունի, հարկ չկա սպասելու, որ սրտամկանի ինֆարկտ կրած պացիենտը ունենա գանգատ, մենք դրա կարիքը չունենք, անհրաժեշտ է կատարել կանխարգելիչ զննում եւ գնահատել սրտային ռիսկը խուսափելու համար սրտային հանկարծամահությունից։ Եվ ինչու է դա այդ չափ կարեւոր, խնդիրը նրանում է, որ սրտային հանկարծամահության կրող պացիենտների երևի մոտավորապես 40%-ն է, որ վերապրում է այն։ Այո։ Խնդրում եմ ասեք, բժշկուհի, սրտային հանկարծամահությունը որոշակի տարիքի մարդկանց է ավելի բնորոշ, թե սա նույնպես, ինչպես ասում են, գնալով երիտասարդացող հիվանդություն է համար, խնդիր է համարվում, եւ այսինքն այդ սքրինինգային կանխարգելիչ հետազոտությունները, եթե մարդը սկսի անցնել 40-ից հետո, արդեն հնարավոր է ուշ լինի, պետք է հենց 20 տարեկանից տարին մեկ անգամ սրտաբանի գնալ նույնիսկ առանց բողոքի։ Բնավ Կարինե ջան, տարիքային առանձնահատկություններ չի կրում, քանի որ մենք չավարտեցինք պատճառային խմբերը, բայց այնտեղ գոյություն ունի նույնիսկ նորածնային սրտային հանկարծամահություն հասկացողություն կամ կրծքային տարիքի երեխայի սրտային հանկարծամահության հասկացողություն գոյություն ունի, որի պատճառը համարվում է, իրականում անհայտ է, բայց համարվում է, որ ինչ-որ տեսակի չարորակ ռիթմի խանգարումներն են։
Այո։ Երկրորդ մեծ խումբը դա, այսպես ասած, կառուցվածքով նորմալ սրտով ռիթմի խանգարումներն են, որոնք առաջանում են կանալոպատիաների հետևանքով, դա մի մեծ խումբ է հիվանդությունների, որի պատճառն է գենետիկ դեֆեկտները, որոնց պատճառով սրտամկանի բջիջներում խախտվում է էլեկտրոլիտների իոնների տեղաշարժը բջիջի թաղանթից ներս եւ դեպի դուրս։ Ինչի արդյունքում առաջանում է արյան մեջ որոշակի էլեկտրոլիտների դեֆիցիտ եւ որոշակիների ավելցուկ, որը նորից բերում է մահացու ռիթմի խանգարումների։ Կարող է նույնիսկ լսած լինեք այսպես կոչված երկար QT-ի համախտանիշ հիվանդության կամ բրուգադայի համախտանիշը, որը այլապես առողջ մարդու մոտ կարող է մեկ վարկյանում սրտային հանկարծամահության պատճառ դառնալ եւ նա կարող է բնորոշ լինել ցանկացած տարիքի սկսած նորածնից մինչեւ չափազանց մեծ տարիքը։ Բժշկուհի, ներողություն եմ խնդրում, մեր ժամանակը շատ արագ է սպառվում։ Խնդրում եմ մենք վաղվա եթերի համար շարունակենք թեման եւ նաեւ պատկերացնենք, թե այնուամենայնիվ այդ 1 ժամվա ընթացքում գոնե մարդը ինչպես կարող է շատ արագ կողմնորոշվել, որ իր կամ իր շրջապատի, հա, կողքին հետ նման բան է կատարվում եւ ինչ օգնություն կարող են ցույց տալ այդ դեպքում։ Այսօրվա համար շատ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ այսօր մեր տաղավար մեր Տաթևիկ Հովակիմյանը, սրտաբան առիթմոլոգ, մենք խոսում ենք սրտային հանկարծամահության եւ դրա կանխարգելման մասին։ Հետևեք մեր թողարկումներին, թեման շարունակելու ենք վաղը, միջամտիկում առողջ եղեք։